Հոգու ձայնը, փետրվարի 27, աղոթքի համար ժամանակ հատկացրեք, ավելացրեք ինձ հետ առանձին լինելու համար հատկացված ժամանակը, միայն այս ձևով ճշմարիտ առաջընթաց կապրեք, իբրև իրականություն համարեք, որ հոգու ձայնը լսելը շատ ավելի գերիվեր է, քան աշխարհի բոլոր ձայները լսելը, ես ձեզ հետ եմ, համակվեք այս սքանչելի իրողությամբ, թող այս միտքը հոգեկան մեծ հավասարակշռություն պարգևի ձեզ. Աշխատեք ստեղծել մի այնպիսի լրություն, որ կարողանաք հոգեկան մեծ ըմբռնումի հասնել ինձ հետ։ Այդ ժամանակ կարող եք անգամ չլսել ինձ։ Մի վախեցեք, ամեն ինչ կարգին է։ Մտքով կենտրոնացեք իմ գործերի ու խոսքերի վրա։ Հիշեք, որ ես դիպա նրա ձեռքին և ջերմը թողեց նրան։ Գրեթե առանց խոսքի, վարկենական մի հպումով դիպա նրան և ջերմը հեռացավ նրանից։ Հանդարտվեց, առողջացավ և ի վիճակի եղավ ոտքի կանգնելու և ինձ ծառայելու։ Իմ հպումը իզորու է բժշկել և այսօր։ Մի պահ զգացեք այդ հպումը, զգացեք իմ ներկայությունը, և կտեսնեք, որ գործի մտահոգության վախի ջերմը կհեռանա, և ուրախությունը, առողջությունը, խաղաղությունը նրա տեղը կգրավեն։